Կայանա տեղինների հուշատախտակների տեղադրման հարցերին չհասած ավականու մի քանի անդամներ նկատեցին թիթեր են նկարում։ Արցախում Ստեփանակերտում մարդիկ տակ ճաշ ուտելու ու տականալու հնարավորություն չունեն, իսկ Երևանի ավականու անդամները անկարևոր հարցեր են քննարկում։ Առաջարկում 5000 դրամա, 6000 դրամա փոքրիկ էլեկտրական տաքացուցիչներ կամ էլեկտրական գազօջախ, գազօջախ չգիտեմ էլեկտրական դրա ոնց է կոչվում, ցանկացած բանով մենք այստեղ ուղղակի այսօր ծաղիկ ենք նկարում, բանտիկներից ենք խոսելու, բայց քանի որ կա այնտեղ լուրջ խնդիր, մենք որևէ հոդվածով գումար չենք նախատեսում։ Քաղաքապետն ասաց, դեռ օգնության կարիք չկա, կապի մեջ է իր գործընկերոջ Ստեփանակերտի քաղաքապետի հետ։ Խնդիրները, որ բարձրացրեցիք, այդ խնդիրներին անկեղծ ասած ես տեյակ չեմ, որ դրա անհրաժեշտությունը իրենք այս պահի դրությամբ ունեն։ Այո, խնդիր կա, բայց այն ձեր թվարկածները չկա։ Առաջարկում եմ մի հատ քննարկում անենք, իհարկե եթե անհրաժեշտությունը կա ֆինանսական, ապա այդ ֆինանսական աջակցությունը մենք պատրաստ ենք, բայց վստահեցնում եմ ձեզ, որ ֆինանսական աջակցության որպես այդպիսի խնդիր չունեն, էլի։ Ավականու անդամներից մեկը նկատեց, Երևանի զարգացման ծրագրերից դուրս է եկել Աջափնյակի Բաշինջաղյան փողոցի 4-16 հարկանիների գազաֆիկացման հարցը։ Ժամանակին ձեր նշած հասցեներում ունեցել են տեղ պայման, որը հնարավորություն է տվել դա իրականացնել, բայց ընթացքում, քանի որ չի իրականացվել այդ ծրագիրը տարբեր պատճառներով, այս պայդրությամբ տեղ գազի հասանելիության ծավալի, հասանելիության խնդիր կա։ Նոր ավտոբուսներով երթևեկող ավականու անդամները նկատեցին գումարը նախատեսված վայրում չգցելու ու վարորդին տալու սովորությունը չի վերացել։ Երեկոյան ու առավոտյան կանգառում կուտակումներն ու տրանսպորտի սակավությունն էլ ակնհայտ է։ Ես կողմնակից եմ, որ համակարգային լուծումներ տանք ընդհանուր առմամբ։ Ես ինքս շաբաթ-կիրակի օրերից հանրային տրանսպորտից եմ օգտվում ու այդ խնդիրների մասին ինքս տեյակ եմ։ Այն ինչ վերաբերում է, որ տրանսպորտի վիճակը վատացել է, կարծում եմ այդքան էլ ճիշտ չէ, այսինքն տենց ոնց վատ կար, տենց մնացել է։ Պարզապես կան քաղաքացիներ, որոնք որ օգտվում էին ինչ-որ երթուղուց, հիմա այդ երթուղին փակվել է։ Ավականու ընդդիմադիր անդամները երկար լսեցին 22 թվականի զարգացման ծրագրի կատարողականն ու չզսպեցին իրենց զարմանքը։ Դիա իրոք ժողովուրդ, մոռացել եք, ուղիղ 2 ամիս առաջ այս դահլիճում ես էլ իդեպեն ավականու անդամներից եմ, որ միացած եմ, քվեարկեցի այս կատարողականի ու այս զարգացման ծրագիրը, հա, այդ տարվա ընթացքում կատարած քաղաքապետի անվստահության համար։ Հիմա մենք այս դահլիճում սենց ոչևորված քվեարկելու ենք, քննարկում ենք Հայկ Մարությանի 21 թվի բյուջեի կատարողականն ու զարգացման ծրագիրը։ Այսինքն 2021 թվականի կատարողականը, որը հիմա քննարկում ենք մենք, 73.3%, 2018-ի 19-ին 78-79%-ը։ Այսինքն մենք ունենք կայուն հետընթաց։ Ընդդիմադիրները դեմ էին, բայց Երևանի զարգացման 22 թվականի կատարողականն ընդունվեց ու ավականին անցավ Երևանում հուշատախտակների տեղադրման ու ավտոկայանատեղիներ տրամադրելու հարցերին։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։